Համանրականը կարող է ինչ որոշում ասես ընդունի։ Հիմա հայրիկան ինչքան է վստահ, որ ընտրությունները կհետաձգվեն։ Բայց ես վստահ եմ, որ ես կարող եմ գնալ։ Ինքը այսօր բացառիկ իրավիճակը Հայաստանում, որ Հայաստանի ապագան, այսինքն հավատը կախված է 5-6 մարդուց։ Եթե իրենք հանում են, ժողովուրդը կհասկանա, որ վերջ կան մարդիկ, որոնց ինքը պիտի հավատա։ Իսկ եթե իրենք չեն հանում, նշանակում է իրենք խաբում են ժողովրդին։ Գալիա փետրվարի 18-ը իրենք կակազելու են, իրենք փախնելու են ձեզնից։ Հասկանում եք։ Պաստորեն, դուք 24 ժամ եք տվել ու ոչ մի տեխնացու էլ չմիացել։ Ապարդյուն անցավ ձեր հետ։ Ապարդյուն իրանց համար անցավ։ Ես համոզված եմ, որ իրանք այս դեկորատիվ տեխնացու լինելով ոչ մի բան իրանք չեն շայլու։ Կարող է մեկին մի հատ ինչ որ բան շպրտեն, մեկին չտան, մյուսին քիչ տան, բայց ոչ մի բան մեռնելու են։ Այսօր Արթուր Բաղդասարյանը ասենք հիմա, չգիտեմ, վերևում ինչ որ պաշտոնիա, բայց ո՞մ է պետք, կարա դուրս գա ստեղ այս մարդկանց մեջ, չի կարա։ Իրանեխեն կարա դուրս գա։ Ես դրա համար նույնն էլ ես չեմ ցանկանում, որ Հայրիկյանի մասին այդքան լավ բաներ ասել ենք, ինքն էլ է ասել, մենք էլ ենք ասել, մենք էլ ենք նպաստել, մի բան էլ ավել ենք ասել, բայց ինքը այսօր այն Եռանկյունի ֆիլմի մեջ, որ աս Գասպարավարի լողանալով, որ ասում է, հետո այն երեխան փրկում է, որ խեղտվելուց, Հայրիկյանը Սևծովը լողանալով, եթե լողացել է եկավ, հանրապետականի բասեինի մեջ խեղտվեց։ Բրավո։ Տունտունա խաղաց։ Հալալնի քու կերած կա։ Հիմա ինչ եք անել, լավ, դիմում ներկացնեք ու ինչպես ասում։ Ուզում եմ գնամ երեխաներից տեսնեմ։ Ուղղակի որպես քաղաքացի մասնակցելու եք ընտրությունների։ Ինչա։ Որպես քաղաքացի մասնակցելու։ Իհարկե ոչ։ Լավ, լավ, ակնարկ չփորձեմ։ Բայց ի՞նչ, եթե ցախ կեղծի կա։ Ուզում եք ելի ասեմ, քալլագի ոչ, քալլագի ոչ։ Դուք քանի որ ռեկլամեցիք, մերոնք պատրաստել են։ Դիմումը հովանդակից։ Դիմումը արագ կարդամ, որովհետև ես արդեն իմ ժամը ասել եմ։ Ուրեմն ՀՀ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ պարոն Տիգրան Մուկուչյանին դիմում։ Դիմում ինքնաբացառիկ հայտնելու մասին։ Հարգելի պարոն Մուկուչյան, մինչև ՀՀ նախագահի տեխնացուների առաջադրումը վերջին խորհրդարանական ընտրություններում համատեղ ավելի քան 46% ձայներ հավաքած Բարգավաճ Հայաստան, Հայազգային կոնգրես եւ Հայ հեղափոխական դաշնակցություն քաղաքական ուժերի համար եղել են անհաղթահարելի խոչընդոտներ։ Փողերի լվացման անհիմն մեղադրանք, ճնշումներ համակիրների վրա, գաղտնալսումներ եւ այլն։ Ինչի հետևանքով այդ ուժերը ՀՀ նախագահի ընտրություններում որևէ տեխնացու չարաչադրեցին։ Այնուհետև նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում տեխնացուներից մեկի վրա իրականացվեց մահապորձ, որը մինչև սույն հայտարարության ներկայացման պահը բացահայտված չէ։ Ես այս 7-ին եմ նոտարով վավերացրել։ Հաշվի առնելով այս ամենը, ես հայտարարում եմ, որ 2013 թվականի փետրվարի 18-ի ՀՀ նախագահական ընտրություններն ի սկզբանե անօրինական են եւ ղեկավարվելով ՀՀ ընտրական օրենսգրքի 87-րդ հոդվածի 5-րդ կետով, սույնով տեղեկացնում եմ 2013 թվականի փետրվարի 18-ի կայանալիք ՀՀ նախագահի ընտրություններին իմ տեխնացությունը հանելու մասին։ Հարգանքով Արամ Հարությունյան եւ ստորագրություն։ Լսելի ես։ Ինձ թվում է բոլոր հարցերը սպառված են։ Ես շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ, որ դուք կաք, որովհետև այսօր այստեղ կանգնած մարդը միգուցե շատ ավելի ուժեղ է, քան թե շատ-շատ կուսակցություններ։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին ունենալու ենք այն Հայաստանը, որը բոլորս ենք գերազում, այն Հայաստանը, որ մենք ժառանգելու ենք մեր զավակներին։ Շնորհակալություն, համոզվում ենք, ելեմ շնորհակալ։ Հալալի երկրի կապը, ունի բան չեմ ասում։ Որ չծախվեց, որ չեն հաջողություն։ Շուշացնեք մարդուն։ Ո՞ր է։ Thank you.
Չէ՞ս արդեն հիմա դիմումն առանց բաժանի մոտ է։ Այո, այո։ Դիմումն վավերացված է մոտավորական պարքով։ Այսօր ժամը 6:30-ից 18:30 օրին կենտրոնական ժողովի հարթակ միստ, որը պետք է հաստատ կերտերտիկի նմուշը, մաշուշ միջև դա կքննարկեն ձեր դիմումը, կարող եք ներկայացնել միստին, առաջնորդ մասին, կարող եք նաև ներկայացնել, քանի որ դիմումը նոտարական կարգով վերացված, այսինքն օրենքի ուժով դուք պարտավոր չեք դրա մասին կենտրոնական ժողովի միստում 31 անգամ հաստատել։ Չեմ ուզում։